Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ։ Քիչ առաջ իմ ելույթի ժամանակ խոսում էի Հայաստանում բղծված լիակների մասին։ Եվ որպես արձագանք նախագահողը իրեն թույլ է տալիս ելույթից հետո վիրավորական արտահայտություն իմ հասցեին։ Տիկին Նազան, ամբիոնից պահանջում եմ ներողություն խնդրեք ձեր լկտի վարքագծի համար։ Այլապես շատ ավելի կոշտ եմ գտնվելու։ Դուք իրավունք չունեք որևէ գնահատական տալ իմ ելույթից հետո։ Լրատվամիջոցները ողողված են ձեր խոսքով, հերքելու կարիք չկա, բարձրախոսը միացված է, և դուք պարզ ասում եք իմ հասցեին վիրավորական արտահայտություն։ Փոխանակ ներողություն խնդրեք, որ դուք ձեր իշխանությունը դիակները պղծել է, լցրել եք կարտոֆիլի տոպրակների մեջ, դուք քննադատությանը պատասխանում եք վիրավորանքով, ամա չեք ուղղակի դրա փոխարեն։ Այս ինչ վարքագիծ է ընդհանրապես, այս ինչ եք ուզում ապացուցել։ Ես երբ որ մի անգամ այս ամբիոնից ասեցի, որ այս պատերազմը կոնկրետ հետևանք է թողել իմ մաշկի վրա, ես դա զգում եմ, ձեզ թվում է ես ուղղակի խոսքեր եմ ասում։ Դուք այստեղ Երևանում նստած հանգիստ ոչինչից տեղյակ չեք։ Դուք չեք զգում, ինչ է կատարվել Հայաստանում նոյեմբերի 9-ից հետո։ Դուք չեք զգում թշնամու մուտքը, դուք չեք զգում ձեր մանկության տարածքները ոնց է այսօր թշնամին պղծում։ Ես դա եմ զգում իմ մաշկի վրա։ Դուք հասկանում եք։ Դուք հասկանում եք ընդհանրապես ձեր կարգավիճակի լրջությունը, ձեր պաշտոնի կարևորությունը, ընդհանրապես ձեր գործառույթները։ Միաց թափվեք և հետևություններ արեք։ Դրանով որևէ բանով իհարկե ինձ չեք կարող ոչ հետ կանգնեցնել, ոչ չգիտեմ, փորձել ինձ պիտակավորումներ անել, բայց ես պահանջում եմ և պարտադրում եմ, որ դուք ներողություն խնդրեք ձեր լկտի վարքագծի համար։